Ինձ է միացել Alpha News-ի մոսկովյան խմբագիր Հայկ Խալաթյանը։ Հայկ, մենք կարծես թե ականատես ենք լինում Իրանի նախագահի Հայաստանին վերաբերող թերևս թույլ կտամ ասել ամենաանկեղծ վերջին շրջանում արված ամենաանկեղծ հայտարարությանը, այս անկեղծությունը ինչ գին կարող է ունենալ Իրանի համար։ Տեսեք, ես նոր բան այդպես չտեսա, որովհետև դա համադական գիծն է Պարսկաստանի, թե Իրանի կապված, թե Ադրբեջանի հետ հարաբերությունները, թե Հայաստանի հետ հարաբերությունների հետ կապված եւ այդ մեսիջները, որ եկեք խնդիրը խաղաղ լուծեք, եկեք տարածքային ամբողջականությունը հարգենք եւ այլն, որտեղ մենք հիշում ենք նույնիսկ Արցախյան պատերազմից հետո նույն Թեհրանը շնորհավորում էր Ադրբեջանին եւ նույն ժամանակ Սյունիքի հացում նրան մեղադրում էին արդեն, որ ավելի պրոհայկական դիրքորոշում ունի։ Այստեղ ամենակարևորը գիտեք ինչ, ոչ թե նույնիսկ այս Պարսկաստանի խոսքն, որտեղ դրանք սպասելի են։ Քննարկման թեմա եւ վերջնական դեռ պատասխան չկա, որովհետեւ մեկը չի կարող ասել ինչ կլինի, օրինակ եթե Ադրբեջանը ի վերջո գնա Թուրքիայի եւ Իսրայելի աջակցությամբ կտրուկ գործողությունների Հայաստանի նկատմամբ, օրինակ եմ ասում, ասված չեմ, բայց օրինակ եմ ասում միջանցք ստանալու հարցում։ Այս պայմաններում Թեհրանի խոսքերը գործ կդառնան, թե ոչ։ Այստեղ հարցեր կան, որտեղ իհարկե դա Թեհրանի շահերից չի բխում եւ դա համար Փեզեշկյանը մյուս նախագահը միջև իր նախագահությունը նույն նմանատիպ հայտարարություններ էին անում, բայց տարբերակել կա, որ Պարսկաստանը կարող է չհամարձակվի մտնի ուղղակի պատերազմի մեջ, հասկանալով, գտնելով, որ դա իր ծուղակ է իր դեմ, որպեսզի հնարավորություն տա իր թշնամիներին արդեն ուղղակի հարված հասցնել իրեն, նկատի ունեմ Ադրբեջանին, Թուրքիային, Իսրայելին։ Դա համար Պարսկաստանը ամեն ինչ անում է, որ այդ ընտրության պահը չգա, այդ որոշումը ընտրության, զգուշացնելով տարբեր մեսիջներ ուղարկելով Բաքվին, որ նա դեմ է կտրուկ գործողությունների Հայաստանի դեմ։ Իրանի նավահանգստում պայթյուն Իրանի նախագահի Բաքու մեկնելու այցից առաջ, Իրանի նախագահի հիմա Բաքվում է գտնվում այս պահին պաշտոնական այցով, եթե փորձենք չմտնել դավադրապաշտության դաշտ, այդ ու ամենայնիվ ինչ շահեց կամ որ երկրները կարող էին շահել այս պայթյունի հետևանքով, եթե այդպես ձևակերպելու լինենք հարցը։ Տեսեք, անկասկած դա համար մեկ շահագրգռված երկիր օրինակ Իսրայելն է, եթե վերցնենք, բայց բացի Իսրայելից էլ շատ տարբեր երկրներ կա, չնայած նույն Պարսկաստանի իշխանությունները արդեն պաշտոնական ըստ իշխան տեսլեն պաշտոնական հաղորդակցության մեղադրում են, որ անփութության հետևանք է եղել եւ այլն, որտեղ հիշում եք նմանատիպ նույնիսկ ավելի հզոր պայթյուն Լիբանանում, Բեյրութում այն տարիներ 20 թվին կարծեմ։ Այո, եղավ եւ նույնպես քիմիկատներ էին պայթել եւ այլն, բայց դեռ այլ հարց է, որտեղ այդ նավահանգիստը կարևորագույն դեր էր խաղալու տարբեր միջազգային ինֆրաստրուկտուրային այդպես պրոյեկտներում, սկսած հյուսից հարավից, որը պետք է Պարսկաստանը կապեր Ռուսաստանի հետ կամ Պարսկաստանից բեռները օրինակ Հնդկաստանից պետք է գնային Եվրոպա, դուք գիտեք, որ նաև Հայաստանն էլ շահագրգռված եւ բոլորը այդ նավահանգստում են, դա գլխավոր նավահանգիստն է փաստացի Պարսկաստանը, հիմա հատուկ է արվել, հանկարծակի է դա արվել, բայց հասկանալու է, որ դա մեծ հարված է լինելու այդ բոլոր նախագծերին եւ արդեն պետք է նայել, որ նախագիծը ինչ հակառակորդներ ունեք, նույնիսկ Հյուսիսարավը հասկանալու է դա արևմուտքն է դրա դեմ, այլ պրոյեկտները, այլ երկրներ, Իսրայելը ընդհանրապես շահագրգռված է, որ ցանկացած պարագայում ռազմավարական պարտության մատնի Պարսկաստանին, կապ չունի դա ում մասնակցության պրոյեկտն է դա։ Դա մոտ դա լուրջ հարված է Պարսկաստանին, այդ նաև որոշ չափովային երկրներ, որոնք հույս ունեին տարբեր ծրագրեր իրականացնել այդ նավահանգստի հետ, տեսնենք ինչքան շուտ կվերականգնվի այդ ամենը։ Զոհերի թիվը հասել է 46-ի, վերջին տվյալների համաձայն։ Հայկ վերադառնալով արդեն Ադրբեջանի նախագահի այցին Բաքու, այնտեղ Պարսկաստանի նախագահ։ Ներողություն, Պարսկաստանի, Իրանի նախագահի այցին Բաքու, մենք տեսանք, որ համաձայնագիր ստորագրվեց։ Այդ համաձայնագրի ստորագրումից առաջ ադրբեջանական լրատվամիջոցներին նման ուղերձ փոխանցելը, մասնավորապես Զանգեզուրի միջանցքի թեմայով, մասնավորապես ուրիշ երկրների սահմանների վրա աչք չդնելու թեմայով հայտարարությունները արդյոք չեն մեզ հուշում, որ Ադրբեջանի ներողություն Իրանի նախագահը դա անում է իր
այցից առաջ ցույց տալու կարմիր գծերը, եւս մեկ անգամ վերահաստատելու կարմիր գծերը։ Իհարկե, գիտեք ինչ, բացկացում շատ լավ հասկանում են, որ այդքան էլ բարեկամ երկիր չէ Ադրբեջանը իր համար։ Մանավանդ ներկայիս Ադրբեջանի իշխանությունները, որովհետեւ պետք է հասկանանք, որ Պարսկաստանում ադրբեջանցիներին ժողովրդին ընկալում են որպես իրենց հարազատ նույն կրոնն է իրենց մոտ եւ այլն, դարերով նրանք գտնում են, որ դա պարսկական կայսրության մաս է եղել եւ այլն, ինչ որ Հայաստանի տարածքն է։ Բայց նաև լավ հասկանում, որ ներկայիս իշխանությունները իշքան էլ իրենց շահերից ելնելով չգնան տարբերունակ հատկապես տնտեսական հարցերում համագործակցության Պարսկաստանի հետ, Իրանի հետ, բայց միևնույնն է դիտարկում են որպես թշնամի եւ պատրաստ են համագործակցել ամենաոխերիմ թշնամիների հետ Ադրբեջանը։ Օրինակ տեսեք, Պարսկաստանի նախագահան գնաց, եթե չեմ սխալվում մայիսի 8-ին Բաքու այցելել է Իսրայելի վարչապետը Բենյամին Նեթանյախուն։ Այո։ Իսկ մենք գիտենք ինչ հայտարարություններ են անում Իսրայելում Պարսկաստանի նկատմամբ, սպառնում են ռազմական գործողություններով, հարվածներով միջուկային օբյեկտներին կամ հակառակը ինչ հայտարարություն են հնչում Թեհրանից Իսրայելի հասցեին։ Եվ դա ցույց է տալիս, որ ոնց ասում է ոչ մի անձնական բան, դա միայն բիզնես։ Որևէ մեկը ես կարծում եմ թե Թեհրանում, թե Բաքվում չի կարծում, որ կարող է փոխել մյուսի դիրքորոշումը տարբեր հարցերում, բայց գտնում եմ, որ որոշ հարցերում կարելի համագործակցել հատկապես տնտեսական հարցերում։ Օրինակ տեսեք նույն Հյուսիս հարավը, որը շատ պետք է նաև Ռուսաստանին, նաև Պարսկաստանին, ցավոք սրտի Հայաստանի իշխանությունների քաղաքականության արդյունքում հիմնական շեշտը դրվելու է Ադրբեջանի վրա, կապելու է օրինակ երկաթգիծը, մանավանդ երկաթգծի հարցում կապելու են իրանք հույս է իշխանել օրինակ թե Ռուսաստանը, թե Պարսկաստանը դժգոհ լինեն Ադրբեջանի Իլխամ Ալիևի քաղաքականությունը։ Չնայած նաև պետք է նշեմ, որ կա այդ Հյուսիսարավի երկրորդ ուղին, որը գնալու է Ռուսաստան, Ղազախստան, Թուրքմենիա, Պարսկաստան, Կասպից ծովի մյուս ափով, դա մալ նույնիսկ այդ հարցում են տենց փորձում այլընտրանքներ գտնել եւ այդ օրինակ ուղին արդեն աշխատում է ոչ չափով ի տարբերություն Պարսկաստանի եւ Ադրբեջանի այդ հատվածը ռեշտ աստղը, որը տասնամյակներ արդեն փորձում են կառուցել, բայց չգիտես ինչու միջև հիմա չեն կարողանում կյանքի կոչել։ Մենք հիշում ենք, թե նախորդ անգամ Իրանի նախագահի այցը ինչով ավարտվեց, Էբրահիմ Ռայիսի մասին է խոսքը եւ նրան ուղեկցողների, մասնավորապես Իրանի արտաքին գործերի նախարարի բոլորը զոհվեցին։ Ավիավթարներ պաշտոնական պատճառը, բավականին շատ թեզեր հնչեցին, պատճառներ հնչեցին փորձագետների կողմից։ Ինչով պայմանավորել, որ բավականին ուշ տեղի ունեցավ նաև այս հանդիպումը եւ արդյոք եթե հետևել ես փորձագիտական դաշտին, ինչ է քննարկվում այնտեղ եւ պաշտպանական որոշակի երաշխիքներ, մեխանիզմներ արդեն ձևավորվել են, որպեսզի այս այցը եւս տեղի ունենար։ Ну դա որոշակի խնդիրներ առաջացել, բայց պետք է հիշենք, որ ավելի մեծ խնդիրներ կան երկու հարաբերությունում, օրինակ այդ հարձակումը Ադրբեջանի դեսպանատան վրա Թեհրանում, որ շատ կոշտ արձագանքի է արժանացել Ադրբեջանի իշխանությունների կողմից եւ մինչ այժմ անընդհատ հիշացնում են եւ նույնիսկ ակնարկներ են գնում դեպի Թեհրան, որ քանի որ դուք չեք մտադիր չեք արագ պատժել, ուրեմն կարող է մի բան կա դրա հետևում, դա ոչ թե տենց անհատի գործողություն էր, այլ դրա հետևում որոշ բաներ են կանգնած։ Էլ եմ ասում, երկու երկրներ ունեն շատ լուրջ քաղաքական տարաձայնություններ։ Միևնույն ժամանակ ունեն ընդհանուր տնտեսական լուրջ համագործակցություն եւ դա ստիպում է եւ ավելի մեծ հեռանկարներ, ավելի մեծ օգուտ ստանալ, նույն Հյուսիսարավը, որը Ադրբեջանը կարող է մեծ օգուտ ստանալ որպես տրանզիտային այսպես երկիր։ Մենք դուք հիշատակեցինք, հիշում եք Նեթանյախուի այց եւ այլն, բայց տեսեք խաղաղության խաչմերուկից է խոսում Նիկոլ Փաշյանը, բայց մենք տեսնում ենք, որ եթե նա միայն խոսում է, ապա Իլխամ Ալիևը ցավոք սրտի կարողանում է արդեն այնպես են, որ այդ խաչմերուկը նրանք դառնան։ Չինաստան այցը ստորագրած պայմանագիրը, եվրոպական արտաքին այդ քաղաքականության պատասխանատուի այցը Բաքու, չգիտես ինչու մենք ամենամոտիկն ենք, հայտարարում ենք, որ ԵՄ են գնում եւ այլն, բայց ԵՄ-ի ներկայացուցիչները գալիս են կոնկրետ հարցեր քննարկելու Ալիևի հետ, մանավանդ Կենտրոնական Ասիայի հետ կապող ճանապարհների եւ այլն, մոռանալով բոլոր հարցերը, թե Հայաստանին հուզող բոլոր հարցերը, նույնիսկ իրենց կողմից Ադրբեջանում մարդու իրավունքների այդ հարցը, որ անընդհատ սիրում են եվրոպացիները դրա մասին խոսել։ Եվ դա ցույց է տալիս, որ Ալիևը փորձում է տարբեր այսպես խաղալ շախմատային այդ տախտակների վրա, ամենտեղ փորձելով իր համար օգուտ ստանալ,
որպեսզի դառնա անփոխարինելի շատ քաղաքացիների համար եւ դրանով ուժեղացնի իր դիրքը տարածաշրջանում։ Քանի որ Բենյամին Նեթանյահուի ապագա այցից խոսեցինք, նաև անդրադառնանք Իրան-ԱՄՆ հարաբերություններին, բանակցությունների 4-րդ փուլն է մեկնարկելու եւ դրանք ուղղված են Թեհրանի կողմից միջուկային զենքի ձեռքբերմանը խոչընդոտող գործարքի կնքմանը։ Թրամփի խոսքերն են, ինչ վերաբերում է Իրանի հետ կապված իրավիճակին, կարծում եմ, որ մեզ մոտ ամեն ինչ լավ է, այնտեղ գործարք կկնքվի, համոզված եմ, որ դա տեղի կունենա։ Իսրայելը պատրաստ է այս գործարքին եւ արդյոք այս գործարքում Միացյալ Նահանգները հաշվի առել նաեւ Իսրայելի շահը։ Բարդ հարց է, որտեղ հիշում ենք ժամանակին այդ գործարքը որ եղավ, հենց ամենամեծ քննադատողը Նեթանյահուն էր, նույնիսկ այն ժամանակ տենց լուրջ դիվանագիտական սկանդալներ եղան ԱՄՆ-ի եւ Իսրայելի միջեւ։ Ես հիշում եմ նույնիսկ Նեթանյահուն այց կատարեց Վաշինգտոն, Սպիտակ տունը նրան հորդել էր չգալ ԱՄՆ, դա էլ օրինակ շատ խոսում, երբ որ շատ են սիրում համեմատություններ տանել Հայաստան, Իսրայել, օրինակ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները եւ ԱՄՆ-Իսրայել, ես միշտ օրինակ այդ օրինակն եմ բերում, ասում դուք շատ երկրի նախագահներ գիտեք, առաջնորդներ, ում Սպիտակ տնից կասեն Վաշինգտոն միարի, բայց նա կգնա Վաշինգտոն, ելույթ կունենա կոնգրեսում, երկու կուսակցությունների այդ կոնգրեսականները կծափահարեն իրեն, լավ իմանալով օրինակ Սպիտակ տունը դեմ է եղել։ Դա մեր տարբերությունը շատ կանդ է։ Ներկա պարագայում տեսեք Թրամփը իր սովորության համաձայն մի կողմից այսպես բլեֆ է անում իմ կարծիքով այդ զինված հարվածի հետ կապված Պարսկաստանի վրա, որտեղ նա կրճատում է ծախսերը ամեն ինչ անում է որ ծախսերը կրճատվեն, ուզում է խաղաղարարի այսպես իմիջ ձեռք բերի եւ այս ֆոնին գնալ նոր պատերազմի այն էլ Պարսկաստանյան երկրի անհասկանալի հետևանքներով մի քիչ կասկածում եմ։ Այլ հարց, որ ըստ շատ փորձագետների, օրինակ այդ կենտրոնացումը զինված ուժերի տարածաշրջանում, որը անում է ԱՄՆ-ն, միտված է, որ եթե անկած բանակցությունները արդյունք չտան, այդ ժամանակ Իսրայելը ռազմական հարված կհասցնի իր ուժերով, չնայած այնտեղ աջակցություն կա ԱՄՆ-ի, հիշում եք այդ հատուկ ավիառումբերը, որոնք կարող են պաշտպանված այդ օբյեկտները խոցել եւ այլն տրամադրվել, օրինակ Բայդենի օրոք չէին տրամադրվում, Թրամփը տրամադրեց եւ օգնել Իսրայելին, եթե հանկած պատասխան հարված լինի Իրանի կողմից, պաշտպանվել այդ պատասխան հարվածից։ Դա ըստ ինձ ավելի հավանական սցենար է, բայց մյուս կողմից էլ մենք տեսնում ենք, որ օրինակ դու հիշատակեցի Ռայսի մահը եւ այլն։ Մենք տեսնում ենք այս նույն նախագահան, որ հաղթեց ընտրությունում, անսպասելի, իսկ դուք դες որ Պարսկաստանում կարելի ասել այսպես բոլոր տեխնացուները սկզբից ընտրում են մի քանիսին, որից արդեն թույլ են տալիս ժողովրդին ընտրի։ Դա նշանակում է, որ էլիտայի մի մասն էլ է մտադիր այսպեսի պրոարմատյան իմիջ ունեցող բարեփոխիչների բարեփոխիչները, որպեսզի գան իշխանություն, այն հույսով, որ նրանց կհաջողվի ԱՄՆ-ի հետ ընդհանուր լեզու գտնել եւ այդ պատժամիջոցները հանվի։ Դա մասը շատ բարդ խաղ է գնում երկու կողմից էլ, երկու կողմները ցանկություն ունեն այս հարցը լուծելու, այլ հարց է, որ հաշվի առնելով միջազգային հարաբերությունների վերջին տասնամյակի զարգացումները մտավախություն ունեն, որպեսզի չխափնվեն, որ հակառակորդը իրեն չխափի, օրինակ նույն Պարսկաստանը վախենում է, որ հրաժարվի միջուկային զենքից, չհայտնվի օրինակ նույն Կադդաֆի կամ Սադամ Հուսեյնի օրոք, նրանց էլ են չէ խոստալիս միջուկային զենքից կամ ծրագրերից հրաժարվեք, ամեն ինչ լավ կլինի։ Վերջը տեսան։ Իսկ կողմից էլ ԱՄՆ-ն չուզում միջուկային զենք ունենա Պարսկաստանը, պատրաստ է որոշ քայլեր գնել, բայց մտավախություն ունի, որպեսզի հանկած չխափնվի, հետո բացվի, որ Պարսկաստանը թաքուն աշխատանքներ է տանում։ Եվ տարածաշրջանը չի կարելի դիտարկել առանց Միացյալ Նահանգներ Ուկրաինա հարաբերությունների, Ռուսաստանի Դաշնություն, Միացյալ Նահանգներ Ուկրաինա։ Միացյալ Նահանգները պետդեպարտամենտը հաղորդագրություն է տարածել, որի համաձայն Հյուսիսային Կորեան, ինչպես նաև այլ երրորդ երկրներ նպաստում են Ուկրաինայի դեմ Ռուսաստանի պատերազմի շարունակմանը եւ պատճառ են դառնում եւ պատասխանատվություն են կրում դրա համար։ Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտը Փենյանին կոչ է արել դադարեցնել զորքեր ուղարկել, իսկ Ռուսաստանին դադարեցնել Հյուսիսին տրամադրվող աջակցությունը։ Հայք իսկ Միացյալ Նահանգները դադարել է Ուկրաինային օգնելը, որ կոչ է անում Ռուսաստանին, հորդորում է Ռուսաստանին չմիջամտել եւ չդիմել Հյուսիսային Կորեայի օգնությանը։ Իհարկե ոչ, մենք տեսնում ենք, որ մի քանի տասնյակ երկրներ, այսպես կոլեկտիվ արևմուտքը, ինչպես աջակցություն է տալիս Ուկրաինային, օրինակ ամենագլխավոր հարցից, որը խոչընդոտում է օրինակ զինադադար ապահովել այս պահին,
այն է, որ ռուսական կողմը ասում է, որ եթե մենք զինադատարի ենք գնում, ապա Արևմուտքը պետք է դրանից հետո զենք չմատակարարի Ուկրաինային, աջակցություն ցույց չտա։ Արևմուտքից, հատկապես Եվրոպայից հակառակ ձայն են շում, որ դա Ռուսաստանի գործը չի, դա մենք ինքներս զինադատակ կերտը միևնույնն է պետք է օգնենք Ուկրաինային։ Հիմա բայց նույն հարցում տեսնում ենք, որ Հյուսիսային Կորեային դեմ են, ԱՄՆ-ն ստե որոշակի մտահոգություն ունի, որտեղ հստակ երևում է համագործակցությունը եւ նույնիսկ ԱՄՆ-ն այսպես ձայներ են ճում, որ պետք է ամեն ինչ անել, որ այսպիսի նոր փաստացի իրենց պատկերացմամբ նոր դաշինք է ձևավորվում Ռուսաստան, Չինաստան, Հյուսիսային Կորեա, Պարսկաստան, որպեսզի թույլ չտան այս դաշինքը վերջնականապես ձևավորվի եւ այստեղ շատ կարեւոր է օրինակ Կորեան բացի զինված ուժերի մի քանի հազար զինվորներ ուղարկել է, որը վերջերս փաստացի պաշտոնապես հաստատեց ռուսական կողմը, մեծ քանակությամբ օրինակ զինամթերք էր ուղարկում, հատկապես արտիլերիայի մոտ սնարյադները, իր հետին ստանում է որոշ տեխնոլոգիաներ Ռուսաստանից եւ այն ԱՄՆ-ի ամենամեծ մտահոգությունը այն է, որ այդ Կորեան շատ էֆեկտիվ կկարողանա այդ տեխնոլոգիաները օգտագործել եւ իր կարողությունները եւ զինված ուժերի կտուկ բացասնել։ Օրինակ շատ հետաքրքիր, օրինակ տարբեր լրատվամիջոցներ նայում ենք, ինչպես է փոխվում, օրինակ նույն հյուսիսկորեացիների մարտնչելու այդ տակտիկան։ Սկզբից շատ կարելի ասել, արդեն փաստացի շատ հին մարտավարություն, որը բերում է մեծ զոհին, ու եթե ելեմ ասում, դա արևմտյան լրատվամիջոցների, հիմա վերջում արդեն ռուսական փոցը ձեռք բերեցին եւ արդեն հասկանալու, որ այս պատերազմը լրիվ այլ պատերազմ է, այլ տեխնոլոգիաներով, միջոցներով եւ փաստացի նույն Հյուսիսային Կորեան էլ ինչու է իր զինվորներին ուղարկում, որտեղ իր համար դա հնարավորություն է ուրիշ երկրի տարածքում մղվող պատերազմում մարտական փորձ ձեռք բերել եւ բարեփոխել արդեն իր զինված ուժերը ժամանակակից այդ մարտահրավերներին համահունչ։ Եվ ավարտենք մեր զրույցը Հայաստան-Ռուսաստան հարաբերություններով։ Եվրոինտեգրումից կարծես թե սկսել են քիչ խոսել մեր պաշտոնյաները։ Արդյոք կարելի է կարծել, որ մենք առավելագույն կետը ինչ կարող էին անել Հայաստանի Հանրապետության իշխանությունները, երկրորդ ընթերցման այդ օրենքը ընդունելն էր, եւ ավելին չեն կարող անել, դա էր առավելագույնը ինչ կարող են ցույց տալ։ Եվ քաղաքական իմաստով, եթե սա առևտուր էր եւ պատրաստում էին ռուսների վրա վաճառել այս քայլը, ապա ով կորցրեց, ով շահեց։ Դե մենք տեսանք ռուսական կողմի պատասխան հայտարարություն եւ այլն, մենք տեսնում ենք առևտրաշրջանառության կրճատումը, իհարկե դա ոչ միայն այս խնդիրներով էր պայմանավորված, այլ ունի նաեւ օբյեկտիվ պատճառներ, բայց նաեւ ազդում է այն, որ արդեն Ռուսաստանում չեն դիտարկում Հայաստանը որպես վստահելի գործընկեր եւ բիզնեսը փորձում է իր ապահովագրել իր հնարավոր գործունեությունը, որպեսզի պատկերացրեք դու պլանավորում ես անդադ Հայաստանով բեռներ ներկրել Ռուսաստան կամ արտահանել, բայց արդեն մտածում ես, չէ՞, ցանկացած պահին կարող է ոչ բարեկամ երկիր դիտարկվի Հայաստանը եւ արդեն դու լուրջ խնդիրների առաջ կանգնես։ Իսկ կա ավելի վստահելի երկրներ, օրինակ Qırğızstan կամ Ղազախստան, որոնց կարող ես նույն ԵԱՏՄ անդամ երկրներին առևտուր։ Բայց նայ դու խոսեցիր այնպիսի հայտարարություններից, որ դա խաղ էր եւ այլն, բայց միևնույն հենց Միջ մեր զրույցը սկսել է, ես հետևում էի նորություններին, սկզբից Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ մենք մտադիր չենք Ռուսաստանի հետ հարաբերություններ կտրել եւ այլն։ Էստոնիայի մի ասել։ Հա, բայց դրանից հետո էլ միանգամից Էստոնիայի վարչապետի հետ համատեղ բրիֆինգի ժամանակ ասել է, որ մենք հույս ունենք, որ Էստոնիան մեզ կօգնի անցնել այդ ճանապարհը դեպի Եվրամիություն։ Հիմա որ հայտարարության հավատանք Նիկոլ Փաշինյանի, որովհետեւ երկուսը իրար հակասում են։ Ու ավելացնեմ նաեւ այն, որ պետք է մի բան էլ հասկանանք, ԵՄ-ն արդեն Ռուսաստանում չի ընկալվում որպես միայն տնտեսական միություն, որովհետև նույն ԵՄ ղեկավարությունը, եվրոպական երկրների ղեկավարությունը հայտարարում են, որ ԵՄ-ն պետք է ավելի ակտիվ լինի անվտանգային ոլորտում եւ անվտանգության համակարգը պետք է ուղղված լինի Ռուսաստանի դեմ։ Եվ այս պարագայում արդեն Ռուսաստանում նույնիսկ դա պաշտոնապես են ասում են ամենահեղինակավոր փորձագետները իշխանության հետ փոխկապակցած, որ Ռուսաստանը այլևս դիտարկում է ԵՄ-ն որպես ՆԱՏՕ-ի նման ոչ միայն տնտեսական միություն, այլ հենց անվտանգային կառույց, որը հստակ Ռուսաստանին հայտարարել է իրեն թշնամի։ Շնորհակալ եմ Հայկ, ես հիշեցնեմ, որ մեր մոսկովյան խմբագիր Հայկ Խալաթյանի հետ էի զրուցում, իսկ եթերը կշարունակեմ վայրկյաններ անց։